ուզում եմ բոլորին շնորհավորել մայրության եւ եղեցկության տոնի արդիվ եւ մաղթել, որ այս կարանտինային մթնոլորտը չխանգարի տոնական տրամադրությանը։ Եվ այսպես սննդի անվտանգության տեսչական մարմինը մարտի 13-ից ապրիլի 6-ը ընկած ժամանակաշրջանում իրականացրել է նոր կորոնավիրուսի վարակի տարածման դեպքերի կանխարգելման ուղղված աշխատանքներ։ Ինչպես արդեն տեղյակ եք, իրացման ցանցերին հանրային սննդի օբյեկտներին և սննդամթերքի արտադրություններին բաժանվել են վարակի տարածումը նվազեցնելու ուղղված միջոցառումների և գործողությունների ուղեցույցներ, որոնց կատարմանը տեսչական մարմինը հետամուտ է եղել վերջին մեկ ամսվա ընթացքում։ Մեր տեսուչներն այս ընթացքում այցելել են Երևան քաղաքի մոտ 500, իսկ մարզերում մոտ 3600 սննդամթերքի իրացման կազմակերպություններ և արտադրություններ, մինչև հանրային սննդի օբյեկտների աշխատանքի դադարեցումը նաև հանրային սննդի օբյեկտներ։ Հանձնարարվել է սովորականից ավելի հաճախ կատարել պինդ մակերևույթների գործիքների, սարքերի, սայլակների, դրան բռնակների և ՀԴՄ սարքերի ախտահանում, օդափոխել բոլոր տարածքները, համապատասխան վայրերում տեղադրել վարակազերծիչ նյութեր և օճառներ, կտորե սրբիչները փոխարինել մեկ անգամյա օգտագործման թղթե սրբիչներով, աշխատողների համար սահմանել անձնական հիգիենայի պահպանման կանոններ, բացառել խանութներում ավելորդ հերթեր, ինչպես նաև արգելել օդակաթիլային վարակների ախտանիշներով պրշտոց, հաց, թուլություն, ջերմություն և այլ աշխատակիցների մուտքը աշխատանքային տարածք։ Հանրապետության որոշ մարզերում տեսչական մարմնի մասնագետները տարածքային կառավարման և տեղական ինքնակառավարման մարմինների որոշ դեպքերում նաև ոստիկանության աշխատակիցների հետ համատեղ իրականացնում են շրջայցեր բացօթյա առևտուրը բացառելու նպատակով։ Մարտի 25-ին նախորդ ասուլիսին, ինչպես ես ասել էի, տեսչական մարմնի և արմավիրի մարզային կենտրոնի մասնագետները շրջայց են իրականացնել այսպես կոչված բեյմանդարի շուկայում շրջայցի արդյունքում դիմակներ ձեռնոցներ չունեցող թվով 15 անձանց չի թույլատրվել իրականացնել սննդամթերքի վաճարկ, պաշտպանիչ միջոցներ չունեցող վաճարկ իրականացնող անձանց չի թույլատրվել մուտք գործել շուկա, հաջորդ օրն արդեն կրկնակի այցելության ժամանակ շուկայի ամբողջ տարածքում տեսուչների հսկողությամբ իրականացվել են ախտահանման աշխատանքներ։ Արձանագրվել է, որ սննդամթերք վաճառողներն ու շուկայի աշխատակիցները ապահովված են անհատական պաշտպանիչ միջոցներով, ձեռնոց, դիմակ և այլն։ Մարտի 27-ի և 28-ի մշտադիտարկումներն իրականացվել նաև հանրապետության տարածքում գործող գյուղատնտեսական արտադրության 18 շուկաներում։ Արձանագրվել է, որ մարզերում շուկաների մեծ մասը չի գործում, իսկ գործող շուկաներում միայն մի քանի կետում է վաճարկ կազմակերպում։ Այցելուների քանակն էլ նկատելիորեն պակասել է։ Շրջայցի ընթացքում սանիտարահիգիենիկ պահանջների պահպանման անհամապատասխանության հայտնաբերման դեպքում տրվել են հանձնարարականներ, որոնք տեղում կատարվել են։ Տեսչական մարմնի կողմից նաև իրականացվել են համատական մոնիտորինգներ 2019 և 2020 թվականների կտրվածքով մարտի 1-ից մինչև 26-ը ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետություն ներմուծման և արտահանման սննդամթերքի վերաբերյալ, և ասեմ, որ որոշ սննդամթերքի ներկրումները նվազել են, որոշ սննդամթերքների ներկրումները ավելացել են և հակառակը ավելացել են նաև արտահանումները։ Ապրիլի 6-ին տեսչական մարմնում ստեղծվել է աշխատանքային խումբ առցանց վաճառող սննդամթերքի գործունեությամբ օրենսդրությամբ սահմանված պահանջների պահպանման նկատմամբ պետական վերահսկողության կազմակերպման նպատակով, այսինքն նաև վերահսկվելու են, ակտիվորեն վերահսկվելու են առցանց վաճարկ իրականացնող կազմակերպությունները։ Երեք տեսչական մարմնի՝ Գեղարքունիքի և Արագածոտի մարզային կենտրոնների մասնագետները այցելել են բոլորիս հայտնի Ծովագյուղ և Գնթունիք սուպերմարկետ ֆուդ-կորտերը և պարզել, որ այդ վայրերում հանրային սննդի մատուցման գործընթացը դադարեցված չէ։ Մասնագետների ցուցումների համաձայն հանրային սննդի կազմակերպումը
տեղում կասեցվել է և այսօրվանից այդ ընկերություններն իրականացնում են միայն առաքում։ Տեսչական մարմնի թեժ գծին մարտ ամսվա ընթացքում ստացվել է 62 ահազանգ, ապրիլի 7 օրերի ընթացքում 18-ը։ Դրանք վերաբերվել են թե սանիտարի հիգիենիկ նորմերին, թե մթերքի անորակ խախտումներով վաճառքի խնդիրներին։ Այսքանը